Մենք բոլորս հանճարներ ենք, բայց եթե դուք պետք է ձկան մասին դատեք նրա ծառ բարձրանալու կարողությամբ, ապա նա ողջ կյանքը կապրի իրեն ամենավերջին անհաջողակը համարելով։ Նոբելյան մրցանակակիր ֆիզիկոս Ալբերտ Էյնշտեյնի դատողությունը մեջբերելով, մանկավարժ հոգեբան անհատ ձեռնարկատեր Վահան Դավոյանը հիմնավորում է իր աշխարհընկալումը մարդկանց անհատականության վերաբերյալ, հակադարձելով իմ հարցին, թե գուցե անհրաժեշտ է ժամանակ և ջանք հասուն տարիքում ձեռք բերած հաշմանդամության կարգավիճակը հաղթահարելու և հասարակության մեջ սեփական ամուր դիրքերն ունենալու կամ վերականգնելու համար։ Հաշմանդամությունը կապ չունի, երբ ես ձեռք բերել։ Հաշմանդամությունը դա կարգավիճակ է, որ պետք չի մարդուն դատել։ Հետևաբար պետք է յուրաքանչյուրին նայել իր կարգավիճակում իր կարողությունների սահմանը։ Ինչ կարող եմ ասել մեր այն տղաներին, ովքեր մեզ պարգևել են այսօր ապրելու հնարավորությունը, միայն կարելի ասել շնորհակալություն և պետք է այն ինչը, որ իրանց համար այս պահին սահմանափակում է թվում, դա պետք է հետագայում լինի ոչ թե սահմանափակում թույլ կողմ, այլ դա իրանց համար պետք է դառնա հնարավորություն և ուժ։ Վահանը մանկավարժ հոգեբան է, հաշմանդամություն ունեցող 3-ից 12 տարեկան երեխաների հետ աշխատելիս հիմնավորապես հասկացել է, որ հաշմանդամության ոչ մի տեսակ դժվարություն և սահմանափակում չի պարունակում։ Յուրօրինակ ու բացառիկ է առաջին հերթին մարդը, որը կորցնելով ֆիզիկական ինչ-որ կարողություն, փոխարենը ձեռք է բերում կամ սկսում է բացահայտել բոլորովին նոր որակներ, որոնք էլ իր մեջ զարգացնելով գտնում է իր ապրելու տիրույթն ու անհրաժեշտությունը։ Սկսած ֆիզիկական հաշմանդամությունից մինչև մտավոր ամենաբարձր աստիճան ունեցող հաշմանդամությունը, իրենց մեջ յուրաքանչյուրը հետաքրքրություն ունի և կարևորություն ունի։ Մենք չպետք է լինենք չորս պատի մեջ, այլ պետք է դուրս գանք հասարակության մեջ և փորձենք մեր ուժերի ներածին չափով մեր հասարակությանը, մեր հանրությանը օգուտ տանք։ Թեկուզ չենք կարողանում քայլենք, չենք կարողանում օգտագործենք մեր երկու ձեռքը լիարժեք կամ տեսողության խնդիր ունենք, դա դեռևս չի սահմանափակում մեզ։ Մենք կարող ենք գտնել այն ինչը, որ այս պահին մեզ համար անհասանելի է։ Վաղ հասակից ինքն էլ է զգացել շրջապատի ծպտված ափսոսանքն ու խղճահարությունը, երբ քայլելիս նայել են կարեկցող հայացքով։ Սակայն ընտանիքի և սեփական կամքի շնորհիվ Վահանը այդ արձագանքներին գնալով ավելի ըմբռնումով է վերաբերվել, հասնելով ինքնաբավ և ինքնավստահ քաղաքացու վիճակին։ Ու կատակում է, մի օրինակությունը հետաքրքիր չէ, մենք ոչ պակաս հետաքրքիր ենք դարձնում այս աշխարհը։ Հիմա հասարակության մեջ այդ փոփոխությունը ոնց որ թե ուզեցան ներդնեն դպրոցների այդ հիառական կրթություն բերելով, բայց դա իմ կարծիքով ավելի սենց խճճեց իրավիճակով, թեև հաշմանդամություն ունեցող անձին ավելացվեց ևս մեկ պիտակ։ Քայլերը մենք յուրաքանչյուրս պետք անենք մեր ընտանիքում։ Երբ որ երեխան գալիս է տուն ու ասում է, գիտես, ես տեսել եմ այս տիպի մարդու, որը ոչ չէր կարողանում քայլի, չէր կարողանում լսի կամ դժվար էր տեսնում, մենք պետք է ուղղակի բացատրենք, որ կան մարդիկ, որոնք նման չեն մյուսներին։ Հայր Մկրտչյանը, երբ որ ասում էին, քիթդ մեծ, ասում էր, իմ քիթը չի մեծ, այլ ուրիշին լա, չէ՞ փոքր։ Հիմա ոնց որ մենք ենք ուրիշի համար տարօրինակ, նույն տարբերակով կամ այդ մեկ ուրիշը լինի ինձ համար տարօրինակ։ Փոքր տարիքում իհարկե երեխան այդքան էլ անելիք չունի։ Այդ դեպքում գալիս է ընտանիքի դերը ու կարևորությունը, երբ որ ընտանիքը պետք է ուղղակի չփակի իր երեխային տանը ամաչելով երեխայից։ Եվ հյուր գնա, և հյուր ընդունի, և միջոցառումներին ակտիվ մասնակցություն ունենա, կապ չունի, դա մեծ մասշտաբ է, թե փոքր մասշտաբ է։ Իսկ արդեն մեծ տարիքում պետք է ուղղակի տվյալ անձը իր կարողությունները ճիշտ գնահատի ու փորձի այդ կարողությունների չափով իր քայլերը կատարել։ Հանրության մեջ տեղ ունենալու իր իրավունքը հաստատելու համար Վահանն ինքն էլ բազմաթիվ քայլեր է կատարել։ Հասարակությունը կամ նրանց վերաբերմունքը հաճախ մոտիվացրել են զրուցակցիս ու նա որոշակի ջանքերի գնով հասել է տարբեր հաջողությունների։ Սա նրա խոսքով լավ է երկու առումով. Նախ իր մեջ բացահայտվել են նոր որակներ և երկրորդ ձեռք է բերել այնպիսի կարողություններ, որոնք իր կյանքի անբաժանելի մասն են դարձել։ Եվ սովորել եմ քոլեջում, և բակալավր եմ ավարտել, և մագիստրատուրան եմ ավարտել գերազանցությամբ, բայց այդ ամեն ինչը ես արել եմ ինձ համար, բայց կային քայլեր, որոնք դրդել են ինձ դրան։
Ես գիտելիքը ստացել եմ ինձ համար, հետագայում աշխատանք եմ գտել եւ աշխատում եմ մինչ օրս։ Բայց կոնկրետ մեքենա վարելը ես արել եմ որոշ մարդկանց բաներ ապացուցելու համար։ Ես մի անգամ ուղակի տեսական դասեր էի ուսումնասիրում վարորդական իրավունքի, ուղակի ինձ հետաքրքրեց տեսական ինչ հարցաշարա տեղադրված այնտեղ։ Ու իմ ընկերներից մեկը ասեց, դե մեկա դու չես քշել, ու ինչի ես ուսումնասիրում էլի, ու դա ինձ համար դարավ մոտիվացիա, ես ընդհանրապես ցանկությունը չեմ ունեցել մեքենա վարելու։ Ջերմ ու փոխադարձ հարգանքը գործընկերների հետ գնահատականն է կյանքի նկատմամբ իր հաստատուն պատկերացումների, որը թույլ է տալիս հաճելի դարձնելու ինչպես աշխատանքը, այնպես էլ մարդկային հարաբերությունները։ Շատ լավ գործընկեր է, հարեհաս է, մարդկային բոլոր լավ հատկանիշներով օժտված մարդ է, չնայած նրան, որ Վահանը ունի հաշմանդամություն, բայց դա իրեն չի խանգարում, որ հանդես գա որպես հասարակության լիիրավանդա։ Բազմաթիվ հաջողությունների է հասել Վահանը, չեմ կարող ասել, որ այդ ճանապարհը իր համար հարթ է եղել, բազում դժվարություններ է հաղթահարել, բայց ի շնորհիվ իր կամքի ուժի, իր նպատակասլացության, աշխատասիրության հաջողությունների է հասել եւ այսօր բոլորիս կողմից շատ սիրված եւ հարգված անձնավորություն է գործընկեր։ Ուզեմ, որ Վահանի այս հաջողված փորձը վարակիչ լինի բոլորի համար եւ անկախ նրանից ի ծնեի այդ հաշմանդամությունը, թե կյանքի ընթացքում ձեռք բերովի, բոլորն է պայքարեն եւ հաստատ կհասնեն հաջողություն։ Քանի որ ոչ մեկ սապահովագրված չենք, որ վաղը ինչ կարգավիճակում կարող ենք հայտնվել, հասարակությանը կոչ կանեմ ընդամենը հավասարը հավասարին տեսնեն եւ ոչ թե խղճալով օգնեն, այլ պարզապես այնպիսի հարաբերություններ ստեղծեն հաշմանդամություն ունեցող անձանց հետ, օգնեն, որ կարողանան ոտքի կանգնել։ Աշխատելով մարզային տարբեր կազմակերպություններում որպես ծրագրերի համակարգող, Վահան Դավոյանը սերտորեն համագործակցել է նաեւ պատկան մարմինների հետ և ակտիվություն դրսևորել հաշմանդամություն ունեցող անձանց մատչելիության գնահատման, բարձրաձայնման և լուծման աշխատանքներում։ Քանի որ մենք ապրում ենք հետ սովետական տարածաշրջանում և շատ շինություններ հին են, մենք այդ խնդիրը ունեցել ենք և դեռևս առաջիկա մի քանի տասնամյակում հաստատ կունենանք, թե քարտակների կառուցման, թե հաշմանդամության մյուս տեսակների հարմարեցման համար։ Վերջերս մենք ունեցանք ասֆալտապատում և ամբողջ մի փողոց ասֆալտապատվեց, ես մեծ հույս ունեի, որ բարդյուրները, որ կան, կլինի նաև թե քարտակներով, բայց չկա, բավականին բարձր մայթեր են, բայց չկա հարմարություն, որ հաշմանդամություն ունեցող անձը կարողանա գնալ։ Այդ իսկ պատճառով ես մտածում եմ, դեռևս մենք ունենք մտածելակերպի խնդիր, ինքս ունեմ աստիճաններ բարձրանալ իջնելու դժվարություն, այդ իսկ պատճառով ամեն գնալուց ես յուրաքանչյուր տեղ ասում եմ, չկա բազրիկ, չկա թե քարտակ, ու ինձ խոստանում են հաջորդ գնալուց լինի, բայց այդ հաջորդ գնալուց միանշանակ չի լինում, ու դա շատ ցավալի է։ Վահան Դավոյանը զգալի հաջողության է հասել նաև գործարարության ոլորտում։ 2016 թվականին հիմնել է շինշիլաբուծական տնտեսություն, իսկ COVID-19-ի բռնկման օրերին մտահղացել տանը գտնվելու ժամանակահատվածը լրացնել հետաքրքիր ևս մեկ աշխատանքով՝ գիպսե արձանների արտադրությամբ։ Բիզնես գործունեությամբ զբաղվելը դա ինձ համար ուղղակի եղել է իմ հաջորդ քայլը առաջ գնալու, տեղում չմնալու համար։ Ինչ վերաբերում է ֆինանսական անկախությանը, ֆինանսական անկախություն ստանում ես այն պահից, երբ որ դու արդեն գիտես, որ կարող ես վաստակել։ COVID-19-ի ժամանակ, երբ որ մենք տանն էինք, այդ ժամանակ նախաձեռնվել, որ կարելի է նմանատիպ արթերապևտիկ նշանակություն ունեցող ինչ-որ գործունեությամբ զբաղվել, նախ երեխաներին համակարգչից են կտրում դրանով, և երկրորդ ժամանց ապահովում, մոտորիկայի երևակայություն, ճանաչվական ոլորտը, մի քանի հանգամանքներ կան, որոնք որ գումարվելով իրար երեխային միայն օգուտ է տրամադրում։ Այս պայդրությամբ փաթեթավորում ենք ուղղակիցները, պատրաստում ենք վաճառքի, իրացումը ունենք նաև համագործակից կառույցների միջոցով, որոնք հենց ճամբարների ժամանակ կամ իրենց աշխատանքների ժամանակ վերցնում են, շատ կիրառելի է ինքը զարգացման կենտրոններում։ Չափերով նաև մենք կարողանում ենք հասկանանք երեխան ի վիճակի աշխատել փոքր չափի հետ, թե միայն մեծի վրա է կենտրոնացումը։
Առաջկամ նաև նախատեսում ենք ամանորյա խաղարկությանը և տեսնենք ինչ կլինի։ Անթատ լսում ենք վատը, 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 երեխաները անում ոչ մեկ մեղավոր չի և ծնողները չգիտես ինչի հետ ենք անգնում երեխաների համար զվարճանքի միջոցներ կազմակերպելուց։ Նպատակը նաև, որ մոտիվացիա լինի նաև երեխաների համար ամանորյա նվերներ գնելու։ Վանաձոր համայնքում համենայն դեպս նմանատիպ գործունեությամբ շատ քչերն են զբաղվում և պետք է որ այս ամեն ինչը նաև զարգացում ապահովի համայնքի համար։ Յուրաքանչյուր փաթեթում վերջնական դրվում է նաև կազմակերպության կողմից նվերներ գիպսերի տեսքով։ Մանկության ժամանակ նմանատիպ բաներ չի եղել, որ կարողանամ ես հասկանամ ինձ պետք է արել, թե չէ, բայց ժամանակի ընթացքում, երբ որ աշխատեցի ես հենց հատուկ կարիքներով երեխաների հետ, զգացի, որ ունենք մենք նմանատիպ արտադրանքի կարիք։ Գործունեությամբ զբաղվում եմ 2016 թվականից։ 30 հատից եմ իրականում սկսել կենդանիներին պահելը, այս սպիտակը հենց իմ մոտ է ծնվել, ես հիան չեմ առել, ակտիվանում են ավելի շատ գիշերը, ու կերակրման և խնամքի գործողությունը մենք փորձում ենք իրականացնենք հենց գիշերային ժամին, որ իրան ցանգիցն է չխանգարեք։ Իմ մոտ կա և լեհական և ռուսական մի քանի տեսակի ես ունեմ կենդաններ, հիմա ավելի շատ ուզում եմ կենտրոնանալ գունային գամայի վրա, որովհետև գույներով ավելի վաճառքը թանկարժ է։ Երբեմն եղել է, որ կոտրվել եմ, երբեմն եղել է, որ ավելի սենց մոտիվացվել եմ այդ ամենից ու ներկայում հասել եմ այն կետին, որում որ կամ և ես շնորհակալ եմ և իմ ծնողներին և շրջապատիս, որ միշտ կողքս են եղել։ Կոչս նա կլինի, որ փոքր ժամանակ ընտանիքի անդամները լինեն հաշմանդամություն ունեցող անձի կողքը, իսկ ավելի մեծ տարիքում ուղղակի աջակցող լինեն ու ուղղակի թույլ չտան սխալվել, ոչ թե ձեռք բռնեն ասեն սա արանար, այլ ուղղակի կողք լինեն ու աջակցեն։ Անհրաժեշտության դեպքում, եթե օգնության կարիք կլինի, միանշանակ այդ օգնություն ցուցաբերեն։